Հանքավանի Շողիկ ճամբարային համալիրը, որն ավելի քան երկու տասնամյակ 55 հազար երեխայի հանգստավայր է, հիմնանորոգվել է և կշահագործվի նոր՝ «Բոլորը մեկում» ձևաչափով։ Միջոցառումներ, համաժողովներ, հանգիստ և ճամբար մեկ վայրում։ Գիտենք, այսօր շատ մեծ նախաձեռնություններ ընդհանրապես կատարվում են Երևանում։ Հպարտ ենք որպես AMAA, այս մեծ ներդրումը կատարվեց մեր մարզերի մեջ։ Վստահ եմ, մեծ ազդեցություն են ունենալու տարբեր ոլորտներում՝ սոցիալական, կրթական, տնտեսական, և այսօր սկիզբն է, ինչը որ պիտի շարունակվի և գնա դեպի առաջ։ Համալիրը բաղկացած է երկու հյուրանոցային շինությունից՝ գիշերակացի, սննդի ծառայության հնարավորությամբ։ Գործելու են նաև խաղային մարզադահլիճներ, բացօթյա մարզադաշտ, կոնֆերանսների, միջոցառումների համար նախատեսված սրահներ։ Նոր «Բոլորը մեկում» ձևաչափով համալիրն առաջարկում է համապարփակ ծառայություններ, որոնք միավորում են ճամբարային ավանդույթները, կրթական և մշակութային միջոցառումները, զբոսաշրջային ծրագրերն ու կորպորատիվ այցելությունները։ Լինելով, քանի որ այսպես շարժիչ գործոն կրթության ոլորտում, մենք ունենում ենք ուսանողական, աշակերտական, ուսուցչական շատ մեծ հավաքներ, և մենք AMA-ի հետ պատկերացնում ենք, որ այդ հավաքները կարևոր է, որպեսզի ունենան ճիշտ ենթակառուցվածք։ Սա հենց այդ ճիշտ ենթակառուցվածքն է, այստեղ լինելու են շատ աշակերտների ձայներ, այստեղ լինելու են շատ նոր և փորձառու ուսուցիչների հավաքներ։ Մենք իրար հետ այստեղ պետք է, այո, բառացիորեն այս փոթում զարգացնենք կրթությունը։ Հայ ավետարանչական ընկերակցության այս նախաձեռնությունը դառնալու է կրթության, հանգստի, մշակութային և հոգևոր կյանքի համատեղման եզակի կենտրոն Հայաստանում։ Ավետարանչական միությունը եղել է և մշտապես լինելու է, վստահ եմ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպանության լավագույն բարեկամներից, և այն ծրագրերը, որոնք իրենք իրականացնում են թե Միացյալ Նահանգներում, թե Հայաստանի Հանրապետությունում, շատ իմաստալից են և էական համայնքների զարգացման համար և առհասարակ նորարար մոտեցման և կրթության տեսանկյունից։